Բարով եք եկել ձեր տուն, բարով եք եկել ձեր հողերը։ Այս խոսքերով դիմավորեց հայոց հնագույն մայրաքաղաքի Վանի քաղաքապետ Բեքիր Կայանը համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանին եւ պատվիրակության մյուս անդամներին։ Քաղաքապետարանում պաշտոնական ընդունելության ժամանակ համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահը մանրամասն ներկայացրեց մարզական խաղերի պատմությունը անցած ուղին, նշելով, որ այս խաղերի կարևոր առանձնահատկություններից մեկը աննախադեպ մեծ պատվիրակության ժամանումն է Սասուն, Մուշ, Դիարբեքիր, Վակֆ, Բիթլիս, Դերսին, Մալացիա, Վան, Սամաթիա, Ստամբուլ քաղաքներից մոտ 730 հոգի։ Կոմիտեի նախագահը քաղաքապետին նվիրեց հայ վարպետների ձեռքով պատրաստված խորհրդանշական նվերներ եւ պաշտոնապես հրավիրեց ներկայգտնվելու համահայկական խաղերի բացման հանդիսավոր արարողությանը։ Իշխան Զաքարյանը տեղեկացրեց նաև, որ ի նշան աշխարհով 1-0 հայերի միասնության պարվելու է 3 ջահ՝ Արցախ, Սփյուռք եւ Հայրենիք եռամիասնությամբ։ Առաջին երկու ջահերն արդեն վառվել են մայիսի 8-ին եւ հունիսի 28-ին։ Այդ ջահերը անցնելով հայաշատ քաղաքներով ու գաղթօջախներով օգոստոսի 2-ին կհասնեն Երևան։ Երրորդ ջահը ծրագրված է վառելու 10-րդ դարում Գագիկ արծրունու պատվերով Վանի Ախտամար կղզում կառուցված Սուրբ Խաչ եկեղեցում։ Վանի քաղաքապետը մեծ պատիվ համարեց այդ նախաձեռնությունը եւ իր պատվիրակությամբ եւ քաղաքի մշակութային համույթներով ընկերակցեց Հայաստանի պատվիրակությանը դեպի Ախտամար։ Եկավ սպասված եւ չափազանց հուզիչ պահը։ Սուրբ Խաչ եկեղեցում ակունք ազգագրական համույթը կատարեց հայր մերը։ Գրոպեներանց Իշխան Զաքարյանի, Վանի քաղաքապետի եւ փոխքաղաքապետի պարզած ջահը փոցավարվեց համահայկական խաղերի գործադիր կոմիտեի անդամներ Ալֆրեդ Հավանի, Վրեժ եւ Ռոլանդ Շարոյանների, ազգային ժողովի պատգամավորներ Հրանտ Բագրատյանի, Արագած Ախոյանի, Արմավիրի քաղաքապետ Ռուբիկ Խլղաթյանի, Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան Էջիկ Մինասյանի եւ Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանի եկեղեցու խորանում վառված մոմերով։ Հուզումնալից ու խորհրդավոր էր։ Այնուհետև միջոցառումը շարունակվեց եկեղեցու բակում։ Ջահը դեպի Բիթլիս ու Տիգրանակերտ ուղևորվեց Օհաննես Օհանյանի ուղեկցությամբ։ Վանի քաղաքապետը նվերներ հանձնեց պատվիրակության անդամներին ու սիրով ընդունեց Իշխան Զաքարյանի հրավերը ներկա գտնվելու համահայկական խաղերի բացման արարողությանը։ Տիգրանակերտ տանող ճանապարհին Հայաստանի պատվիրակությանը ընդունեց Բիթլիսի քաղաքապետ Հուսեյն Օլանը։ Քաղաքապետը սիրով տեղեկացրեց, որ ամառային խաղերի բացմանը ինքը եւ պատվիրակությունը կլինեն Երևանում։ Հուսեյն Օլանը ցավով անդրադարձավ 100 տարի առաջ տեղի ունեցած դեպքերին, ասելով, որ իրենք բոլորն էլ մեղավոր են եւ ժամանակն է պատմությանը նայելու ուղիղ աչքերով։ Որպես պատմական քաղաք այստեղ տարիներ շարունակ ապրել են տարբեր ազգերի ու մշակույթների տարբեր կրոնական պատկանելության մարդիկ։ Դա մեր քաղաքի հարստությունն է։ Մենք չենք կարող մոռանալ այն, ինչ կատարվել է 100 տարի առաջ։ Այդ պատմական իրողությունը անընդունելի է բոլորիս կողմից։ Հիմա քաղաքապետարանը եւ տեղական իշխանությունը անում են ամեն ինչ, որպեսզի չվնասվի հայերի ինքնությունը եւ պահպանվի հայկական մշակույթը։ Իշխան Զաքարյանը եւ Հուսան Օլանը քննարկեցին Բիթլիսում դեռևս կանգուն հայ մեծանուն գրող Վիլյամ Սարոյանի տան վերականգնման եւ փողոցը նրա անունով անվանակոչելու խնդիրը։ Իշխան Զաքարյանը նաեւ կարևորեց հայկական կիսավեր եկեղեցու վերականգնման խնդիրը եւ մշակութային կապերի ամրապնդումը Հայաստանի տարբեր քաղաքների հետ։ Ես ուրախ եմ ես նոր մտածելակերպի համար։ Շփման լավ միջոցներ կարելի մշակութը, սպորտը, տնտեսական կապերը։ Կողմերը պայմանավորվեցին այդ հարցերը քննարկել Երևանյան հանդիպման ժամանակ։ Պատվիրակությունն ուղևորվեց Աղձնիկ աշխար, արքայից արքա Տիգրան Մեծի հիմնադրած Տիգրանակերտ քաղաք։ Նրանց դիմավորեցին Տիգրանակերտի քաղաքապետ Ֆրատ Անլը եւ Սուրիի քաղաքապետ Տիկին Ֆաթմա Շքբարաթը։ Օգոստոսի 2-ին այս քաղաքի պատվիրակությունը նույնպես լինելու է Երևանում։ Դիմելով հյուրերին քաղաքապետը կարևորեց երկու ժողովուրդների մշակութային եւ սպորտային կապերը, խոսեց իրենց մասնակցության կարևորության մասին։
Ես անձամբ շատ եմ կարևորում նման այցելությունները, քանի որ նման այցելությունների շնորհիվ նոր կապեր են ձևավորվում, որը շատ կարևոր է եղբայրական հարաբերությունները վերականգնելու ու ամրապնդելու համար։ Ընդհանրապես սպորտի միջոցով հնարավոր է ստեղծել ոչ միայն զուտ ընկերական, այլ նաև նոր քաղաքական կապեր, իսկ համահայկական խաղերը առանձնանում են հենց նրանով, որ այստեղ ոչ միայն սպորտն է հիմքում, այլ նաև նոր եղբայրական կապերի ձևավորումը և ամրապնդումը։ Երեկոյան ամենահուզիչ պահն էր։ Սուրբ Կիրակոս եկեղեցու բակում կայացավ հայկական պատվիրակության հանդիպումը համայնքի հարյուրավոր ներկայացուցիչների հետ։ Վանում վառված ջահ հասավ Տիգրանակերտ, որտեղից էլ ուղևորվեց մուշ։ Տիգրանակերտի քաղաքապետարանի, պատգամավորների և այլ գործիչների մասնակցությամբ տեղի ունեցավ մեծ հանդիպում։ Բարի եկաք ձեր տուն կարգախոսի ներքո։ Համայկական խաղերի համաշխարհային կոմիտեի անդամներ Ռոլանդ Շարոյանը եւ Ալֆրեդ Հավանը պատմեցին խաղերի անցկացման գաղափարի, անցած ճանապարհի եւ ապագա խնդիրների մասին։ Դիարբեքիր Տիգրանակերտի հայկական համայնքը խանդավառվեց ակունք ազգագրական համույթի կատարումներով։ Ուշ երեկո հնչում էր հայկական երաժշտությունը, իսկ հայերը միախառնված եւ արցունքն աչքերին պարում էին իրենց պապերի ավանդական պարը։ Դա իսկապես մեծ միասնություն էր, իսկական միասնություն։ 1907 թվականի մայիսի 27-ին Սուլուխի կրվում սպանվեց հայ հայդուկապետը, որի թաղումը ամբողջ ժողովրդի ցավն էր, տխրությունը եւ պատահական չի, որ ոչ միայն հայեր, այլ քրդերը նույնպես սկում էին դրա մահը։ Մուշ Էրզրում ճանապարհի հայկական պատվիրակության անդամները խոնարհվեցին հայ ազգային ազատագրական շարժման հերոս Գևորգ Չաուշի գերեզմանին։ Մշովերին թաղի հայկական գերեզմանոցում պահը սրտառուճ ու զգացմունքային էր։ Գևորգ Չաուշի գերեզմանը ծածկեց հայոց երագույնը, անկախ Հայաստանի պետական դրոշը, այն Հայաստանի, որի համար պայքարում էին հայ ֆիդայինները, խմբապետից մինչև շարքային զինվոր։ Հավերժպարկ նրանց գերեզմանին, Հավերժպարկ հայրենիքի համար նահատակված բոլոր հերոսներին։ Մշոդաշտից դեպի Էրզրում Անի ուղությամբ ջահը ճանապարհեց համահայկական խաղերի գործկոմի անդամ Ռոլանդ Շարոյանը։ Պատվիրակության անդամները թարմ վարդեր նետեցին Սոլուխի կամրջից դեպի Արածանի գետ՝ ի նշան խոնարհումի բոլոր հերոսների։ Անին, հայոց հինավուրց մայրաքաղաքը գրկաբաց, սիրով ու գորովանքով ընդունեց համահայկական խաղերի ջահը։ Անիի մայր տաճարում հնչեցին Անի մայրաքաղաքին նվիրված երգեր։ Հայոց Բագրատունիների հինավուրց քաղաքը իր հզոր պարիսպներով, փառավոր անցյալով ոգեղեն շունչ ու ոգի տվեց ջահին, որ իր հետ Երևան բերեց հզոր Բագրատունիների ու Անիի մյուս երևելի թագավորների ու զորավարների մաղթանքը։ Եղեք միասին, որ հաղթահարեք յուրաքանչյուր փորձություն, եղեք միասին, որ այլևս անցյալը չկրկնվի։ Անիի մայր տաճարի միջոցառմանը հաջորդեց այցը հայկական հինավուրց Ղարս քաղաք։ Ղարսի ամրոցից ներքև հին հայկական թաղամասում պատվիրակության կանգառը հայ մեծանուն բանաստեղծ Եղիշե Չարենցի տունն էր։ Պիտի գնամ ես հավիրյան, պիտի գնամ աչքս է հեռուն, թե Կարինե Քոթանջյանին տեսնեք Ղարսի փողոցներում, ասեք նրան Չարենցն ասաց, մադաս պարով։ Ղարսից և Անիից պատվիրակություն ուղևորվեց հայկական ջավախք։
համահայկական խաղերի ջահը Ջավախքի Սուրբ Խաչ եկեղեցի բերեց մարզական մեկնաբան Կարեն Գիլյանը։ Հարյուրավոր ջավախցիներ հուզմունքով դիմավորեցին Էրգրից բերված կրակը։ Ջավախքի վարչական շրջանի ղեկավար Համլետ Մովսիսյանը եւ ծնունդով ջավախցի Աշոտ Մելքոնյանը իրենց ելույթներում կարևորեցին միջոցառման իմաստը եւ հպարտությամբ նշեցին, որ ջավախքի քաղաքները մեծականակ պատվիրակությամբ կմասնակցեն ամառային 6-րդ խաղերին։ Պանալճյուն վառված ջահը Ջավախքից կանցնի Գյումրի, ապա Սարդարապատ եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ստանալով վեհապար հայրապետի օրհնությունը օգոստոսի 2-ին մուտք կգործի հանրապետական մարզադաշտ։ Ծունեն Արայենց, Վազգեն Մանվելյան, Arnews.